հարցը վերաբերում է առողջության ապահովագրությանը, ըստ որոշ դիտարկումների այն աննախադեպ հոսքը բուժառուների, որ կա դեպի պոլիկլինիկաներ եւ հիվանդանոցներ, նաեւ պայմանավորված է նրանով, որ շատերին թվում է, թե ընտրություններից հետո հնարավոր են որոշ փոփոխություններ, նաեւ սահմանափակումներ, հաշվի առնելով այն, որ այս հոսքը անակնկալ էր նաեւ նախարարության համար եւ կառավարությունը կարծես թե հավելյալ ֆինանսական միջոցներ հատկացնելու որոշում է կայացնել։ Արդյոք այդ մտավախությունը կա ընտրություններից հետո ինչ-որ բան կփոխվի այս համակարգում, թե ոչ։ Որտեղից է տեղեկությունը, որ ինչ-որ բան կառավարության պլանավորածից դուրս է։ Ընդհակառակը ամեն ինչ գնում է կառավարության պլանավորածի համաձայն, եւ եթե դուք տեղյակ եք, այսօր էլ մենք որոշում ընդունեցինք, որ 2027 թվականից նոր խմբեր են ներառվելու առողջապահության ապահովագրության համակարգ եւ այդպես մինչեւ եւ մենք մեր նախընտրական ծրագրում ներառել ենք Հայաստանի ամբողջ բնակչության առողջության ապահովագրության համակարգ ներառելու մասին դրույթը եւ առողջության ապահովագրության համակարգը բնականon գործում է եւ շարունակելու է գործել։ Ընտրություններից առաջ էլ հետո էլ մանավանդ որ դա ընտրությունների հետ որևէ կապ չունի։